Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական ներկայացրեց, որպեսի տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Այս և ներքաղաքական այլ զարգացումների մասին այսօր կխոսենք իմ քայլը խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը հրաժարականի դիմում ներկայացրեց։ Կարող ենք արձանագրել, որ սրանով այն մտավախությունը, որ ուներ ընդդիմությունը, որ արտահերթ ընտրություններ չի կայանա, արդեն կարող են այսպես իսպար վերանալ։ Դուք ձեր հարցը վերաբերվում է խորհրդարանական ընդդիմությանը, թե արտախորհրդարանական։ Եվ խորհրդարանական, եւ արտախորհրդարանական։ Վստահության խորհրդարանական ընդդիմությունը ոչ թե ուներ վախեր, որ արտահերթ ընտրություններ չեն կայանալու, այլ խորհրդարանական ընդդիմությունը ուներ հստակ պահանջ, որ չկայան արտահերթ ընտրություններ եւ ուղղակի տեղի ունենա վարչապետի փոփոխություն, որը վստահության տեղի չունեցավ եւ հիմա մենք պատրաստվում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Նաև հրաժարականից հետո իրավաբանները պնդում են, ասում են, որ սահմանադրական դրույթ է խախտվել և կամավոր հրաժարականից հետո վարչապետը պիտի պարզապես թողներ պաշտոնը և իրավունքի ուժով նրան փոխարներ փող վարչապետ։ Այս մասին ինչ կասեք։ Ես կարծում եմ, ես համաձայն չեմ իրավաբանների այդ պնդման հետ, իմ ունեցած տպավորությամբ և կարծիքով և ուսումնասիրության արդյունքում այդ դրույթի ես կարծում եմ, որ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարությունը լիովին համապատասխանում է սահմանադրությանը և գործող օրենքներին։ Նաև վարչապետի հրաժարականից հետո ազգային ժողովում խմբակցությունները իրավունք ունեն վարչապետի թեկնածու առաջադրել։ Ինչ եք կարծում, իրադարձություններն ինչպես կզարգանան։ Ես կարծում եմ, որ նման իրավունք ունի միայն քաղաքական այն ուժը, որը գտնում է խորհրդարանում, և ես կարծում եմ, որ ձեռք բերված պայմանավորվածությունը նրանցից ոչ ոք ընդդիմությունից ոչ մի քաղաքական ուժ չի խախտի և չի գնա քաղաքական ինքնասպանության։ Նաև համացանցում բուրըն քննարկվեց ազգային ժողովում ձեր վերջին ելույթը, որտեղ սուր քննադատության էիք արժանացրել նախկին իշխանությունների։ Ինչ եք կարծում, արդյոք պատերազմից հետո իրավիճակը փոխվել է և ընդդիմություն, իշխանություն, այս հարաբերությունների տրամաբանությունը պիտի փոխվի, գուցե ժամանակն է ներկա նախկին այսպես քննադատությունների փոխարեն փորձել կառուցողական դաշտ մտնել, ստացվում է ընդդիմության հետ կառուցողական աշխատանք։ Ես գիտեք, այսօր մենք գտնվում ենք նախընտրական փուլում և կառուցողական դաշտի մասին խոսելը հենց այս պահին մեր ընդդիմադիր գործընկերներին այդքան էլ ձեռք չի տալիս և դրա արտացոլումը մենք զգում ենք իրենց գործողությունների ընթացքից ստացած տպավորություններով։ Ես շատ կցանկանայի, որ մենք կարողանայինք գտնել համերաշխության այն ֆորմուլան, որը որ կմիավորեր մեզ բոլորիս և կարտահայտեր մեր ժողովրդի հավաքական շահը և բոլոր քաղաքական ուժերը, ովքեր որ զբաղվում են ժողովրդի և Հայաստանի Հանրապետության ապագայի համար աշխատանքով, կարողանային միևնույն ձև պատկերացնել և այդ պատկերացումները կյանքի կոչել։ Բայց ես հեռու եմ այն մտքից, որ հենց վաղը մենք կարողանալու ենք գտնել այդ համերաշխության ձևաչափը, և ես հեռու եմ այն մտքից, որ վաղը որոշ ընդդիմադիր գործիչներ հետ են կանգնելու իրենց ազգադավ նպատակներից, ես հեռու եմ այդ մտքից, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն այնքան խոհեմություն, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունների միջոցով հստակ արտահայտեն իրենց վերաբերմունքը բոլոր քաղաքական ուժերին և այդ արտահայտումը լինի օբյեկտիվության հիման վրա և ոչ ճնշումների, ոչ ընտրակաշարքի և ոչ սպառնալիքների, ոչ սինխոստումների, այլ օբյեկտիվության հիման վրա։ Մեր ընդդիմադիր գործընկերներից շատերը, ես առիթ ունեցել եմ արդեն նշելու, որ կասկածի տակ են դնում մեր ժողովրդի կողմնորոշվելու և խոհեմ լինելու ունակությունը։ Այդ մարդիկ կարծում են, որ ժողովուրդը իրավունք չունի ընտրություն կատարել, ժողովուրդը չի կարող լինել գործոն նրանց կարծիքով և պետք է ժողովուրդը ենթարկվի այսպես կոչված որոշ էլիտար քաղաքական խմբերի որոշումներին։
այդպիսի բան չի լինելու երբեք, 2018 թվականի Թավշյա հեղափոխությամբ այդ էջը փակված է, Եվ հնին վերադարձ չի լինելու, եւ սրանում ես վստահ եմ, եւ ինչքան ուզում են քաղաքական դաշտը կեղտոտեն, ինչքան ուզում են քաղաքական դաշտում ժողովրդից գողացված փողերով փորձեն մանիպուլյացիաներ սարքել եւ այլն, ինչքան փորձեն մեդիա դաշտում մանիպուլացնել ամեն ինչ, ակնհայտ ճշմարտությունը ներկայացնել սուտ եւ ակնհայտ սուտը ներկայացնել որպես բացարձակ ճշմարտություն։ Դա արդեն չի աշխատում եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ըստ էության խափել անհնար է եւ ես վստահ եմ մենք սա կզգանք հունիսի 20-ի արտերտ ընտրություններ։ Ինչ է կարծում, դա էր պատճառը, որ ժողովուրդը չգնաց ընդդիմության ետևից և հայրենիքի փրկության շարժումը ձախողվեց, կարելի ասել։ Տեսեք, դա պատճառներից մեկն էր, բայց ես ուզում եմ շատ կարևոր հարցի անդրադառնալ։ Իշխանությունը առաջին անգամ ոչ մի ձևաչափի ուժ չի կիրառել ընդդիմության գործունեության նկատմամբ փողոցում կատարվող ընդդիմության գործունեության նկատմամբ եւ նույնիսկ ակնհայտ իրավախախտումների ժամանակ, ակնհայտ լկտիության ժամանակ, ակնհայտ սադրանքների եւ վիրավորանքների ժամանակ իշխանությունը ուղղակի ուժ չի կիրառել։ Ընդդիմությունը ունեցել է բոլոր հնարավորությունները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին համոզելու, որ պետք է այս իշխանություններին ստիպեն գնալ փոփոխությունների։ Ինչի նրանց մոտ դա չի հաջողվել։ Ես ունեմ իմ բացատրությունը, նախ մեր ժողովուրդը եւ մեր քաղաքացիները հասկանում են, ովքեր են նրանք։ Եվ եթե խոսենք ավելի լայնամասշտաբ, երբեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չէին գնալու Վազգեն Մանուկյանի հետևից։ Սա ըստ էությամբ ես ինձ համար մինչև հիմա անհասկանալի է, ինչին նրանք ընտրել Վազգեն Մանուկյանին, որովհետև ակնհայտ էր, որ նա չի կարող համախմբող դեր կատարել, եւ այդ քաղաքական ուժերը գնալով ժողովրդի քվեի հետևից կամ ժողովրդին գործոն դարձնելով ինչ-ինչ հարցեր կարգավորելու հետևից, նրանք այդ ժողովրդին անվանում էին ժեղ, նրանք այդ ժողովրդին անվանում էին բոմժ, նրանք այդ ժողովրդին անվանում էին անուղեղ, նրանք այդ ժողովրդին անվանում էին բոլոր հնարավոր վիրավորանքներով, եւ նրանք վիրավորում էին սեփական ժողովրդին, ակնկալելով, որ այդ ժողովուրդը պետք է օգնի նրանց ինչ-ինչ քաղաքական հարցեր լուծելու։ Սա ըստ էության արտահայտում է այդ շարժման մասնակիցների, իհարկե իմ ասածը բոլորին չի վերաբերվում, այնտեղ կան մարդիկ, ովքեր ես վստահ եմ, որ չեն կիսում այն տեսակետը, որ ընդդիմության այդ հայրենիքի փրկության շարժման առաջնորդը Գյումրիում մեր սիրելի գյումրեցիներից ոմանց, ովքեր որ համաձայն չէին իրենց տեսակետների հետ, անվանեց բոմժ։ Ես վստահ եմ, որ նրանք չեն կիսում այդ կարծիքը, բայց մենք ունենք իրականություն, այսինքն այդ մարդիկ փորձել են սեփական ժողովրդին վիրավորելով, փորձել են նվաստացնել սեփական ժողովրդին, ասել, որ դու ժեխ ես, դու բոմժ ես, դու բան որոշելու իրավունք չունես, մենք քո փոխարեն արդեն որոշել ենք, դու արի, սիրելի ժողովուրդ, եւ արա այն, ինչ որ մենք քեզ կասենք։ Այսինքն այդ շարժման եւ այդ ամեն ինչի ուղղվածությունը բերելու էր ձախողման, դա ակնհայտ է, եւ այստեղ իշխանությունը չունի իր ներդրումը, որ հայրենիքի փրկության շարժումը ձախողեց իր գործունեությունը։ Նրանք գնացին ինքնա ոչնչացման ճանապարով, եւ ես շատ ցավում եմ, որովհետեւ ըստիս առողջ արտախորհրդարանական ընդդիմություն ունենալը առաջին հերթին պետք է հենց իշխանություններին, եւ հենց այստեղ է, որ պիսի մենք պետք է գտնենք այդ համերաշխության ֆորմուլան եւ հասկանանք,
թե մենք ինչպես ենք ընդհանրապես պատկերացնում համագործակցությունը, թե արտախորհրդարանական, թե խորհրդարանական ընդդիմության հետ, բայց 100%-անոց է մի բան, որ մենք չենք պատրաստվում համագործակցել մի ուժի հետ, ով սեփական ժողովրդին անվանում է ժեղ և բոմժ։ Այդ դուք ասում եք, որ ժողովուրդը Վազգեն Մանուկյանի ետևից չէր գնա, Նիկոլ Փաշինյանի ետևից երկրորդ անգամ կգնա ժողովուրդը, թե չէ։ Վստահությունը որքանով է փոխվել։ Մենք այդ հարցի պատասխանը կարող ենք ունենալ հունիսի 21-ին, երբ արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում իշխանությունը կանի ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու քվեն ունենա իր 100%-անոց արտացոլումը, և մենք տեր ենք կանգնելու այդ քվեին, և մենք հաշվի ենք նստելու ժողովրդի ցանկության և կարծիքի հետ։ Իմ կարծիքով մենք գտնվում ենք մի իրավիճակում, թե պատերազմից հետո, թե կովիդի հետևանքներից հետո, շատ ծանր իրավիճակում ենք այսօր գտնվում, մասնավորապես պատերազմից և դրա ելքից կախված, բայց մեր ժողովուրդը ամեն ինչ հասկանում է, մեր ժողովուրդը հասկանում է, թե ովքեր են գնացել ենտեղ բանակցել, որ հողերը տալու ենք, եկել սեփական ժողովրդին ասել ոչ մի թիզ հող։ Ինչու իշխանությունը չի կանխել նման, խոսում եք դավաճանական երևույթների մասին, ինչու իշխանությունը չի կարողացել կանխել, չէ՞ որ մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն, ինչը կանխել։ Դուք խոսում եք դավաճանությունների մասին, հա, ասացիք ովքեր են գնացել, այնտեղ հողերի մասին խոսել, այ Նիկոլ Փաշինյանն էլ, հա, պատերազմի ավարտից հետո ասում էր, որ մեծ դավաճանական ցանց է եղել, անընդհատ քննարկվում է։ Գիտեք, ես ձեզ առաջարկում եմ այդ դավաճանություն բառը մենք շատ զգուշ օգտագործենք, որովհետև այդ բառը արդեն մեր որոշ ընդդիմադիր գործիչների գործողությունների արդյունքում կորցրել է իր բուն իմաստը, և մեզ համար շատ թեթև բան է այսօր մարդկանց մեղադրել դավաճանության մեջ։ Դավաճանությունը ըստ իս դա ամենածանր բանն է, հանցագործությունն է, այն էլ երկրի հանդեպ դավաճանությունը, որ մարդ կարող է իրեն թույլ տալ, և մենք կարող ենք քաղաքական գնահատականներ տալ, մենք կարող ենք քաղաքական տեսակետներ արտահայտել, և այդ գնահատականներում այդ գնահատականները պարունակ են մեղադրանքներ, ակնհայտ մեղադրանքներ, բայց մենք այդ գնահատականներում պետք է զգուշ լինենք, որովհետև և այդ բառը, դավաճանություն բառը շատ քիչ օգտագործենք։ Ես խոսում եմ իր ողությունների մասին, տեսեք, մարդիկ գնացել են, լինելով քաղաքական իշխանություն, գնացել են, պայմանավորվել են, որ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով նրանք պատրաստվում են վերադարձնել որոշակի հողեր, հետո եկել են, սեփական ժողովրդին չեն նախապատրաստել, ասել են ոչ մի թիզ հող չենք տալու։ Հիմա մենք կարող ենք տարբեր որակումներ ունենալ այս իրավիճակի հետ կապված, բայց սա է ամբողջ իրականությունը, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները սա հասկանում են, նրանք հասկանում են, որ ինչքան է այս իշխանության մեղքը և պատասխանատվությունը, ինչքան է նախկին իշխանությունների, 25-30 տարվա իշխանությունների, իշխանության եղած մարդկանց մեղքը և պատասխանատվությունը։ Եվ ձեր այն հարցին, ինչ եմ ես մտածում, արդյոք ժողովուրդը կգնա Նիկոլ Փաշինյանի հետևից, ես կարծում եմ, որ մենք դրա պատասխանը կունենանք հունիսի 21-ին։ Այնուամենայնիվ, որն էր այս իշխանության ամենամեծ սխալը, թերացումը, որ 2018 թվականի համատարած էյֆորիան, սրա մասին անգամ ընդդիմադիրները չեն ժխտում ասել, որ այո, իսկապես 2018 թվականին համատարած էյֆորիա էր և ոգևորվածություն, այ դրանից ընդամենը 3 տարի հետո արտահերթ ընտրությունների կարիք եղավ։ Որն էր իշխանության։ Այո, ինչու հիմա, եթե կա հասարակական պահանջ, դուք կարծում եք կա հասարակական պահանջ ընտրությունների։ Եթե անձնապես, ես այստեղ չեմ արտահայտի անձնապես իմ կարծիքը, ես կարտահայտեմ իմ քայլը խմբակցության և քաղաքացիական պայմանագիր կուսակցության կարծիքը, և այդ կարծիքի համապատասխան, այո, այսօր կա
գիտեք, հասարակական պահանջ պետք չէ ձևակերպել։ Պետք է ձևակերպել, որ այսօր մենք ունենք քաղաքական լարվածություն, մի իրավիճակ, որտեղ որ պետք է արտահերթ ընտրություններ լինեն, որպեսզի իրավիճակը ամբողջությամբ հանգուցալուծվի։ Հասարակության մի մասի մոտ գուցե կա ընտրությունների պահանջ, մի մասի մոտ գուցե չկա ընտրությունների պահանջ, բայց մեր հասարակությունը եւ ընդհանրապես ցանկացած հասարակություն իր համար կարևոր ընտրությունները չեն, իր համար կարևորը, որ իր կողմից ընտրված իշխանությունը կարողանա այնպես անել, որպեսզի իր կյանքը դառնա բարեկեցիկ, որպեսզի իր կյանքը դառնա բարեկեցիկ, իր երկիրը լինի հզոր, ինքնիշխան, անկախ, արժանապատիվ։ Եվ այստեղ ձեր ուղաց հարցը ուղիղ պատասխան չունի, դա բանա բազմակողմանի գործընթաց է, որը արտահերթ ընտրություններով պետք է հանգուցալուծվի։ Արտահերթ ընտրություններից հետո քաղաքական ճգնաժամը ինչ է կարծում կլուծվի եւ մարդիկ այդ իրենց ձգտած բարեկեցիկ քաղաքյանքը կունենան, թե գուցե խորթան անցնեն այնպիսի ուժեր, որ քաղաքական Երուսաղեմը շատ ավելի ակտիվ լինի։ Ես ուզում եմ նշել, որ ես ձեզ հետ համաձայն չեմ, որ մենք ունենք քաղաքական ճգնաժամ։ Քաղաքական ճգնաժամը դա այլ բան է, սա քաղաքական ճգնաժամ չի միանշանակ, որովհետև օրենսդիր իշխանությունը նորմալ աշխատում է, գործադիրը աշխատում է, հաշվի առնելով բոլոր խնդիրները, որ մենք ունեցել ենք, ժառանգել ենք պատերազմից հետո, կա այդ բոլոր խնդիրները հաշվի առնելով, տնտեսությունը այս ծանր COVID-ի եւ պատերազմից հետո արդեն աշխատում է։ Քաղաքական ճգնաժամ չի, սա ես չգիտեմ մենք ինչ ձևով իրեն որակենք, բայց իրավիճակ է, ոչ ստանդարտ, որի հանգուցալուծումը մենք պատկերացնում ենք արտերտ խորհրդարանական ընտրությունների միջոցով։ Նաև կարծում եմ հետաքրքիր ընտրություններ են լինելու կան քաղաքական ուժեր, ովքեր արդեն հայտ են, կրկին հայտ են ներկայացրել քաղաքականությունում լինելու ընտրություններին, կմասնակցի հայազգային կոնգրեսը, Միքայել Մինասյան, Ռոբերտ Քոչարյան եւ շատ ուրիշներ։ Ինչ է կարծում ձեր հիմնական մրցակիցը այս թեժ պայքարումով է լինելու եւ արդյոք իսկապես այսպես թեժ կլինի պայքարը հաշվի առնելով այս բոլորը։ Ես կարծում եմ, որ պայքարը լինելու է թեժ այն առումով, որ այն մարդիկ, ովքեր որ սովոր են, որ պետք է իրենք ընտրվեն ընտրակաշարքով, սպառնալիքներով, կեղեքումներով, չգիտեմ ինչ-ինչ ազդեցությունների հիման վրա նրանք պետք է ընտրվեն, նրանք փորձելու են որոշակի այդ գործիքակազմից բաներ իրականացնել։ Մեր դեպքում, քանի որ մենք չենք շեղվել մեր այն հիմնական սկզբունքներից մեկից, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդն է որոշելու, թե ով է լինելու իր իշխանությունը, մենք պետք է ամեն ինչ անենք, որպիսի եւ մեր իրավապահ համակարգը եւ ընդհանրապես հասարակությունը պետք է ամեն ինչ անի, որպիսի այն մարդիկ, ովքեր որ իրենց հույսը պետք է դնեն ընտրակաշարքների, կեղծարարության եւ այլնի վրա, նրանք չկարողանան դա իրականացնել։ Եվ մենք որպես իշխանություն պետք է ապահովենք ժողովրդի ազատ կամ արտահայտման իրավունքը։ Եվ երկրորդ մասով, քաղաքական մասով, ես շատ ցավով եմ ուզում արձանագրել, որ մեր քաղաքական դաշտը դեռևս 100%-ով չի առողջանում։ Սա շատ լուրջ խնդիր է ընդհանրապես երկրի զարգացման համար, եւ այստեղ այժմ ես նկատի ունեմ մեր որոշ ընդդիմադիր ուժերի քաղաքական, որոնք թույլ չեն տալիս, որպեսզի քաղաքական դաշտը առողջանա եւ քաղաքականությամբ զբաղվեն քաղաքական մարդիկ եւ բիզնես էլիտաները չմտնեն քաղաքական գործընթացների մեջ։ Սա շատ տխրությամբ եմ ես արձանագրում, որովհետև ցանկացած իշխանության ձեռք է տալիս ունենալ լավ ընդդիմություն, քաղաքական ընդդիմություն, ընդդիմություն, որ արտահայտում է սեփական ժողովրդի շահը։ Սա ամենակարևոր բանն է, եւ ես շատ ցանկանում եմ շատ, որ մենք ունենանք այդպիսի ընդդիմություն, մենք ունենանք այդպիսի իշխանություն, մենք ունենանք քաղաքական դաշտ, որը
պատասխանատու է ոչ թե սեփական բիզնեսի, սեփական գրպանի փողի, սեփական էլիտար շենքերի, սեփական, չգիտեմ, անտառների հարյուրավոր հեկտարներով, սեփական Maybach-ների ու Rolls-Royce-երի համար, այլ պատասխանատու լինի սեփական ժողովրդի վաղվա ապագայի, սեփական ժողովրդի բարեկեցության համար։ Կան քաղաքական գործիչներ, քաղաքական ուժեր, ովքեր եթե լինեն խորհրդանում, ըստ ձեզ քաղաքական թարմեցում կլինի եւ ձեր ասած առողջ դաշտը կձևավորվի, ում կուզենաք տեսնել։ Իհարկե կան այդպիսի քաղաքական ուժեր, բայց գիտեք, մի քիչ կոռեկտ չի լինի, որ ես հիմա որևէ մեկին առանձնացնեմ, որովհետեւ այդ ուժերը նախ իրենք էլ այժմ դեռ պատրաստ չի ինչ ձևաչափով են հանդես գալու։ Բայց ես լիահույս եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ճիշտ ընտրություն են կատարել, ընդ որում թե իշխանության առումով, թե ընդդիմության առումով, որովհետև այն քաղաքացիները, որոնք ուզում են տեսնել առողջ ընդդիմություն, նրանք պետք է գնան և քվիարկեն այն քաղաքական ուժի համար, որը որ վաղը ձևավորելու է խորհրդարանում առողջ ընդդիմություն։ Սա շատ կարևոր է, սա միայն իշխանության և ընդդիմության ընտրություն չի, սա ընդդիմության և ավելի վատ ընդդիմության ընտրություն է, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները սա պետք է գիտակցեն, որ իրենք նաև պետք է ընտրեն ոչ միայն լավ իշխանություն, այլ նաև լավ ընդդիմություն, որովհետև լավ իշխանությունը վատ ընդդիմությունով շատ ավելի քիչ գործունակ է, քան թե լավ իշխանությունը ժողովրդի շահերը սպասարկող և ժողովրդին ծառայող իշխանությունը ավելի լավ արդյունքներ կարող է գրանցել, եթե ընդդիմությունը եւս ընդդիմության գաղափարի եւ գործունեության կենտրոնում ժողովուրդն է։ Հիմա ձեր ընդդիմությունը լավ թե վատ ընդդիմություն է։ Ես, գիտեք, շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Ես կարծում եմ, որ այդ ձեր հարցը միանշանակ եւ հավաքական պատասխան չունի։ Այնտեղ կան մարդիկ, ովքեր այս 3 տարվա գործունեության ընթացքում կառուցողական ընդդիմություն են եղել և որոշակիորեն արտահայտել են սեփական ժողովրդի շահերը, և կան մարդիկ այդ ընդդիմության մեջ, որոնց բացարձակորեն ժողովուրդը չի հետաքրքրել, և ես նա ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, նրանց բոլոր քայլերը եղել են սեփական անձի կամ սեփական խմբակցության կամ սեփական քաղաքական ուժին դիվիդենդ բերելու համար, բայց նրանց կողքին մենք ունենք ընդդիմադիր գործընկերներ, որոնք տրամագծորեն հակառակ աշխատանքն են կատարել ազգային ժողովում, և միանշանակ կարծիք ձևավորել այս պահին չի կարելի, բայց այն, որ այս 3 տարվա ընթացքում կամ ավելի ճիշտ 2.5 տարվա խորհրդարանական գործունեության ընթացքում մենք քիչ բան հասցրեցինք, և դրանք ունեն միգուցե օբյեկտիվ, միգուցե սուբյեկտիվ բացատրություններ, բայց այս ընթացքում 2.5 տարվա ես ուզում եմ ասել, որ մենք ունեցել ենք և համագործակցություն ընդդիմության հետ, ընդ որում եղել է միգուցե նաև կարևոր հարցերի շուրջ, և ունեցել ենք բացարձակ տրամագծորեն տարբեր տեսակետներ կարևորագույն հարցերի շուրջ, ներառյալ COVID-ը, թվում էր, թե COVID-ի դեմ պայքարը համահայաստանյան և խնդիր է, և կապչունի դու ներկայացնում ես իշխանությունը, թե ընդդիմությունը, բայց այս հարցում եւս մենք տրամագծորեն տարբեր կարծիքներ ունեինք, այնպես որ ես ձեր հարցը երկու շերտ ունի, և այո, և ոչ, մենք ունենք և շատ լավ ընդդիմադիր գործընկերներ, և շատ վատ ժողովրդի մասին բացարձակ չմտածող, բացարձակ ժողովուրդը և հասարակությունը և ընդհանրապես Հայաստանի Հանրապետություն նրանց չի հետաքրքրում, այո, այդպիսի կան, նրանց հետաքրքրում է միայն սեփական շահը և սեփական դիվիդենդները, էժան դիվիդենդները, որ պետք է ստանային այդ ընթացքում։
Իսկ իշխանության մեջ ձեր թիմակիցները, հայ, եթե խոսենք նաև քաղաքացիական կուսակցության ցուցակների մասին, ցուցակը ինչպիսին է լինելու, գուցե այստեղ էլ լինեն փոփոխություններ, ինչպես է կազմվելու, կտեսնենք նոր մարդկանց կամ գուցե լինեն մարդիկ, ովքեր չեն լինի, ինչն է փոխվել։ Գիտեք, ես ուզում եմ նշել, որ մեր քաղաքական թիմը ըստ էության դիմացավ նոյեմբերի 9-ից հետո վրա հասած քաղաքական արհավիրքին, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, մենք չդավաճանեցինք սեփական ժողովրդի իշխանություն ձևավորելու իրավունքը, եւ իմ քայլը խմբակցությունը բացառապես գործեց ժողովրդի իշխանության պահպանման սկզբունքներից ելնելով, եւ սա շատ կարեւոր արձանագրում է։ Ես կարծում եմ, որ մյուս խորհրդարանը պետք է լինի շատ ավելի մրցունակ, մրցունակ առաջին հերթին քաղաքական առումով, սա իմ կարծիքն է, եւ բոլոր մեր գործընկերները, որ իրենց դրսեւորել են պատշաճ եւ իրենց դրսեւորել են իրենց քաղաքական թիմի եւ ժողովրդի սկզբունքներին անդավաճան, պետք է որոշակի օրեն մաս կազմեն process-ին, եւ սա շատ առողջ է, սա նորմալ է, աշխարի բոլոր երկրներում այդպես է, քաղաքական թիմում լինում են փոփոխություններ, քաղաքական թիմում լինում են տեղափոխություններ, տարբեր մարդկանց, տարբեր պաշտոնյաներ գնում են գործադիր, տարբեր պաշտոնյաներ գործադիրից գալիս են օրենսդիր, եւ այստեղ, բայց այժմ դեռևս մենք նախընտրական ցուցակի քննարկում չունենք, եւ բայց ես ձեզ ուզում եմ վստահեցնել, որ ես վստահ եմ, որ մեր թիմը շատ մրցունակ եւ քաղաքական թիմ է լինելու խորհրդարանում։ Նաև խոսենք ճանապարհային քարտեզի մասին, շուտով լրանում է 6 ամիսը, որքանով իշխանությունը կարողացավ լուծել առաջնային սոցիալական խնդիրները, որոնք ծագել էին պատերազմից հետո։ Շատ կարևոր հարց եք տալիս, շատ։ Մենք կարողացել ենք Արցախի հետ կապված հումանիտար խնդիրները գրեթե չեզոքացնել։ Արցախում մեկնարկել է լայնամասշտաբ բնակարանաշինություն, եւ դրա արդյունքը մենք տեսնելու ենք մոտ ապագայում, շատ մոտ։ Մենք կարողացել ենք լուծել բոլոր են առաջնային սոցիալական խնդիրները, իհարկե եղել են եւ թերացումներ, եղել են եւ բաց թողումներ, եղել են եւ օբյեկտիվ իրականությունից դրդված ձախողումներ, բայց այս պահին միանշանակ պետք է արձանագրել, որ սոցիալական եւ հումանիտար ամենալուրջ խնդիրները պատերազմի հետևանքով, ինչ որ պետք է աներ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, նա արել եւ շարունակում է անել։ Շնորհակալություն հետաքրքիր հարցերից։ Freenews-ի տաղավարում զրուցեցինք իմ քայլը խմբակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանի հետ, կհանդիպենք։